Եղանակների բարելավման հետ մեկտեղ ակտիվացել են նաև կոմունալ ծառայության աշխատակիցների աշխատանքները։ Այսօր աշխատանքներ էին իրականացվում նոր կառուցված պուրակում, որտեղ աշխատակիցները զբաղվում էին տարածքի մաքրման, այգիների խնամքի և շրջակա միջավայրի բարեկարգման աշխատանքներով։ Նրանց խոսքով՝ նման աշխատանքները շարունակական են լինելու՝ քաղաքի տեսքն ավելի գեղեցիկ և հարմարավետ դարձնելու համար։ Ինչպես գիտեք, մեր կանաչապատման աշխատանքները արդեն մի ամիս է, հենց եղանակները արդեն թույլ տվեց, ձյունը վերջացավ, ձյունը, սկսվել է մեր կանաչապատման աշխատանքները, մեր աշխատակիցները սկզբից ծառները սկսեցին քիրաջելու ներգելը, որպեսզի չփչանան էլ այդ ջիջուների դիմաց բան, կենտրոնական փողոցները, մեր կենտրոնական այգին, մեր այդ դիմաց, որտեղ որ անհրաժեշտ էր, սաղ ծառները ներգեցին, ու այս պահին այսօրվանից արդեն ժամանակն եկավ գազոնները քաղելու։ Այսօր դուք ականատես եղաք, համ էլ գիտեք, տարոց տարի մեր պարկերը շատանում են քաղաքի մեջ, որպեսզի մի գեղեցիկ լինի մեր քաղաքը, ու հենց առաջի նոր հենց թազա պարկից այսօր այս սկսեցինք, տեղեկը քաղեցին գազոնները, ու արդեն վաղվանից մերիայի դիմաց, պոլիցիայի դիմաց, կենտրոնական այս փողոցի գազոնները, կենտրոնական այգին պետք է քաղեն ու մեկ էլ հայոց քարտլոսը։ Արդեն հերթով իրենք օրեցօր այդ սա գազոնները կքաղեն։ Այդ աշխատանքները կկատարվի մաքսիմալ ձևով։